Արդեն մի քանի օր է, ինչ Կապանի Ալեքսանդր Շիրվանզադեի անվան պետական դրամատիկական թատրոնը Կապանցի թատերասերների դատին է հանձնել երիտասարդ դրամատուրգ Արշակ Սեմիրջյանի վաճառվում է «Տղամարդ» պիեսի բեմականացումը։ Թատրոնի տնօրինությունն այն նվիրել է կանանց մարտի 8-ից ապրիլի 7-ն ընկած միամսյակի կապակցությամբ։ Ներկայացման առաջնախաղին հանդիսատեսի շարքում էր նաև պիեսի հեղինակը Արշակ Սեմիրջյանը։ Պիեսը ներկայացնում է արդի ժամանակների վարքերն ու բարքերը, ինչը որքան խորդ, նույնքան ծանոթ է հանդիսատեսին։ Մենք սա անում ենք ձեր ճանաչման համար։ Ներեցեք արգելից ինձ մեկացնելով։ Ահա, յո, պարոն Սպարտակ, մի րոպե, մենք պատրաստվում ենք դառնալ միլիոնատեր, պարոն Սպարտակ։ Հոդյակա, նստեք։ Դուք եկեք և կանգնեք նրա գլխավերը։ Ինչի վրա։ Գլխավերը։ Հիմա ձերքերով շոյեք ու սերուսեք։ Այո, հետո կամաց, կամաց գիչնեք ներքև։ Որտե՞ղ։ Ներքև։ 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 Ներկայացումը թե դրական, թե բացասական արձագանք գտավ։ Տիգրան Ղուկասյանը, ով ներկայացմանը հանդես էր եկել լուսանկարչի կերպարում, գտնում է, որ այն իսկը մեր օրերի համար է։ Նա քննադատում է կերպարը, որին մարմնավորել է, և հույս ունի, որ մեր օրյա երիտասարդությունը չի հանդուրժի նմանատիպ մարդկանց։ Իսկապես հանդիսատեսները շատ գոհ են, ճիշտ է, քննադատողներ եղել են, բայց դա ասում է, յուրաքանչյուր գործ եթե չի քննադատվում, ուրեմն դա հաջողության չի հասնում։ Նախ ես քննադատում եմ այդ կերպարը, որտեւ ես խաղում եմ այս պիեսում Գարեգին Պատվականյանի դերը, որը լուսանկարիչ է, եկել արտասահմանից և փողի համար պատրաստ է ամեն ինչի, այնքան որ իր գործը առաջ տանի։ Եվ այս պիեսում բոլոր կերպարները, բացի գլխավոր հերոսից, այ կեղտի մեջ էին ընկղմված և անդադ ուզում էին գլխավոր հերոսին քաշել, գցել այդ կեղտի մեջ։ Մենք այս ներկայացումով ուզում ենք հանդիսատեսին հասցնել այն գիծը, որ մեր հասարակությունում ցավոք սրտի կան այդպիսի մարդիկ, և մենք ապրում ենք այդտեղ, նրա համար պետք է մի քիչ զգոն լինել։ Տիկին Ֆլորային ներկայացրեց Գայանե Վարդիկյանը։ Այն կերպարը, ում մարմնավորում եմ ես, Տիկին Ֆլորան, տնորեն է, այսպես ասած ունի ամեն ինչ, կյանքում բավարարված կին է, բայց մեծ շեղումներով քննադատելի կերպար է, որը կարծում է, որ փողով կարող է ամեն ինչ գնել, օգտագործել մարդկանց։ Կերպարը քննադատելի է նաև այն առումով, որ նրա համար չկա ոչ մի սրբություն։ Եվ ինչպես արդեն նշեցինք, ներկայացումը տարբեր գնահատականների արժանացավ։ Վաճառվում է «Տղամարդ» պիեսի հեղինակն, օրինակ, բարձր գնահատեց դերասանական խաղը։ Սա իմ առաջին պիեսն է, որ բեմադրում եմ պետական թատրոնում, և ինչպես հասկացաք, թեման ինքը բավականին արդի էր, սակայն պիեսի հիմքում բոլորովին ընկած էր ուրիշ, այսինքն որ այս ամբողջը քարտոզվում է, այս ամբողջը չի ընդունվում Հայաստանում, սակայն երկու ժամանակ մենք հասկանում ենք, որ այս մարդիկ, ովքեր այս պահին բեմում էին, նրանք կան մեր կյանքում, ցավոք սրտի, և ապրում են մեր օրերում։ Շնորհակալություն թատրոնի ողջ անձնակազմին պիեսս բեմ բարձրացնելու համար, և ամենակարևորը, այսպես ասած, այս ներկայացումով ես մտա այս թատրոնի պատմության մեջ, թատրոնը մտավ իմ կենսագրության մեջ։ Ինչևէ, ներկայացումը կայացավ և սիրվեց թատերասերների կողմից։